Ես ակնկալում եմ մեկ անգամ եւս, հորդորում եմ, որ համապատասխան տարածություն մեկ ամիս անց սկսվելու է մեղադրյալների հարցաքննությունը, որ Եղիշե Հակոբյանը հրապարակային ձեր ներկայությամբ, ի լուր հանրության եւ այս գործի բացահայտման նպատակով ներկայացնի ճշմարտությունը կամ ասի այն, ինչը մինչ օրս չի ասել եւ չի ցանկացել ասել ինչ-ինչ հանգամանքներում։ Ես պետք է անկեղծ ասեմ, վերջի շրջանում, վերջի մեկ տարվա ընթացքում եղել են նաեւ ինձ տարբեր սոցիալական հարթակներով գրող կամ ինձ հետ հանդիպած կամ պատահական փողոցում քայլելիս կամ, չգիտեմ, այլ հաղորդակցության միջոցներով ինձ հետ հաղորդակցության մեջ մտած անձինք, որոնք փորձել են ինձ տեղեկություններ հաղորդել, որ Եղիշեն վախենում է, Եղիշեն կաշկանդված է, Եղիշեն, չգիտեմ, վախեցնում են Եղիշեին, Եղիշեն բան ունի ասելու, Եղիշեի հետ, ընտանիքի հետ կապված խնդիրներ կան։ Ես միանգամից ուզում եմ ձեզ, ձեր միջոցով նաև փոխանցել հետևյալը. չկա ավելի, ուրեմն, թանկ արժեք, քան, ուրեմն, սեփական կյանքն է, սեփական ընտանիքի ճակատագիրն է, եւ ես ձեր միջոցով նաև հորդորում եմ մեկ անգամ եւս, եթե կա այս գործով ինչ-որ թաքցված իրողություն, ուղղակիորեն ես հորդորում եմ Եղիշեին եւ նրա պաշտպանին եւ մնացած մեղադրյալներին, որոնք տիրապետում են այս կամ այն տեղեկատվությունը, շատ շուտով մենք մտնելու ենք այդ փուլը, ուղղակի իմ հորդորն ու ակնկալիքն է, որ նրանք կարողանան ճիշտ ներկայացնեն իրականությունը։ Եւ երկրորդը, ես ցանկանում եմ այստեղ նաև մենք հետագայում մասնագիտական հարթության վրա ենք խորանալու այս հանգամանքի վրա։ Սիրելի բարեկամներ, 2025 թվականի նոյեմբերի 21-ի դատական նիստում դատակոչվել եւ հարցաքննվում էր Գիտությունների ազգային ակադեմիայի փորձաքննությունների ազգային բյուրոյի համապատասխան փորձաքննությունների բաժնի պետը Դավիթ, եթե չեմ սխալվում, Մելքումյան, ուրեմն բավականին պատրաստված իր գործի առումով, եւ ինքը այդ դատական նիստում, ընդ որում դա հրապարակվել է բոլորի ներկայությամբ, բոլորը տիրապետում եք այդ տեղեկատվությանը, նշված փորձագետը ուղղակիորեն բացառեց, որ զինվորական կացարանում վառվող փայտե վառարանից կարող էր առաջանալ շմուլ գազ։ Այստեղ ես ուղղակի, քանի որ վերլուծել եմ այս ամեն ինչը, ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել հետևյալ հանգամանքի վրա, եւ նաև դրանով է պայմանավորված, որ մենք համապատասխան փուլում միջնորդելու ենք դատակոչել ու հարցաքննել դատաբժիշկներին, որոնք իրականացրել են համապատասխան փորձաքննությունը։ Տեսեք, դատաբժիշկների կողմից տրված եզրակացության համաձայն զոհված զինծառայողների մահը վրա է հասել շմուլ գազի եւ այրվածքի, ընդ որում կենդանության օրոք ջերմային այդ էներգիայի ուրեմն պատճառով։ Եվ հիմա իմ կարծիքով հետևյալն է, նշված փորձագետը բացառել էր փայտե վառարանի շահագործման արդյունքում, որ կարող էր առաջանալ շմուլ գազ։ Դա նշանակում է, սիրելի բարեկամներ, որ դատաբժշկական փորձաքննությունների արդյունքները այն մասին, որ զինծառայողների մահը վրա է հասել շմուլ գազի եւ ջերմային ներգործության միջոցով, ընդ որում կենդանության օրոք, բավականին վիճահարույց է դառնում։ Այսինքն, խնդրում եմ, այստեղ մենք միասին վերլուծենք, այսինքն, եթե կացարանում շահագործվող վառարանից հնարավոր չէր շմուլ գազի առաջացումը, ապա հրդեհի բռնկման պահին կացարանում ենթադրաբար այլ գործունեության արդյունքում է առաջացած եղել շմուլ գազ։ Եթե զինծառայողների մահը, մի պահ հավատալու լինենք պաշտոնական վարկածը, ինչպես կամ պնդում է պաշտոնական վարկածը, առաջացել է շմուլ գազի արդյունքում։ Եթե զինծառայողների մահը վրա է հասել շմուլ գազի արդյունքում, ապա տրամաբանական հարց է առաջանում, սիրելի բարեկամներ, որտեղից ու ինչ հանգամանքներում է առաջացել այդ շմուլ գազը եւ ամենակարևորը, որ պահից է սկսել առաջանալ։ Եթե մի պահ ընդունենք, որ Եղիշեի կողմից վառարանը վառելուց հետո է այն կրակը տարածվել, որի հետևանքով բռնկվել է կացարանի տանիքը, այրվել են այլ նյութեր եւ այդ նյութերից է ենթադրաբար շմուլ գազը առաջացել, ինչպես պնդում է պաշտոնական վարկածը, ապա հարց է առաջանում, դա կամ դա ենթադրում է որոշակի ժամանակ, այսինքն առնվազն 5-ից 10 րոպե պետք էր, որպեսզի վառարանից կրակը հասներ տանիք, դռներ, այլ նյութեր այրվեին, որից առաջանար շմոլ գազ, այդ շմոլ գազից էլ զինծառայողները թունավորվեին եւ այդ տարածվող կրակի հետ զուգընթաց դառնար նրանց մահվան պատճառը։ Այդ դեպքում հարց առաջանում, այդ 5-10 րոպեն բավարար չէր արդյոք, որ զոհված զինծառայողները քնից արթնանային եւ ուղղակիորեն հեռանային այդ տարածքից, խուսափելով այդ ողբերգությունից։ Այդ դեպքում հարց առաջանում, այդ զինծառայողները, եթե վառարանի բռնկման պահին այլ շմոլ գազ չի եղել, իսկ մենք փորձագետը պնդում է, որ վառարանից չէր կարող առաջանալ շմոլ գազ։ Հարց է առաջանում, քնած զինծառայողները ինչու չեն արթնացել եւ հեռացել այդ տարածքից։ Հետևաբար այս իրողությունների հանրագումարի համատեքստում այդ փորձագետի հայտնած տեղեկությունները մեզ համար էական են եւ մենք կփորձենք դատաբժիշկների հարցաքննության ընթացքում, սիրելի բարեկամներ, ստանալ որոշ հարցերի պատասխաններ։ Բացի այդ, նշված ուրեմն փորձագետը պնդելով այդ ամենը, նաև տեսականորեն ու գործնականում հնարավոր համարեց, ինչպես քիչ առաջ ասեցի, որ քննչական փորձարարություն կարող է իրականացվել այդ տարածքում։ Հարգելի բարեկամներ, ուրեմն ամփոփելով իմ խոսքը, ուզում եմ մեկ անգամ եւս շարադրենք հետեւյալը։ Անցած 3 տարիների ընթացքում մենք բազմաթիվ անգամներ առիթ ունեցել ենք անդրադառնալու եւ իրավական գնահատականներ տալու կատարված հանցագործությանը եւ հաջորդող գործընթացների վերաբերյալ եւ հանրագումարի բերելով ողբերգությանը հաջորդող իրադարձությունները, իրավասու մարմինների դրսևորած վարքագիծը, գործերի քննության ներկա ընթացքը, տուժող կողմի հետ մենք բազմաթիվ անգամներ առիթներ ունեցել ենք քննարկելու այս ողբերգությունը եւ դրա արդյունքում իրականացվող քննության ընթացքը, վերահաստատում ենք մեր եզրակացությունը, որ ցավոք սրտի նախորդ 3 տարիների ընթացքում մենք պատասխանների փոխարեն ավելացել են հարցերը, մասնավորապես 3 տարվա ընթացքում ոչ միայն զինծառայողների ծնողները, այլև ողջ հասարակությունն այդպես էլ չիմացավ, թե իրականում ինչ է տեղի ունեցել եւ ինչ է թաքցվում հասարակությունից եւ որն է պատճառը, որ ճշմարտությունը թաքցվում է հասարակությունից։ Ծնողների եւ հասարակության կասկածները ոչ միայն չփարատվեցին, այլև ճիշտ հակառակը, իրավասու մարմինների, ես միշտ ասել եմ եւ հիմա էլ վերահաստատում եմ, փնթի, ոչ կոմպետենտ, ոչ սրտացավ, ոչ պատասխանատու գործունեության արդյունքում հանրության կասկածները, ծնողների կասկածները ոչ միայն չփարատվեցին, ավելի մեծացան։ Եվ համոզմունք է ձևավորվել, որ հանցագործությունը ամեն ինչ արվեց չբացահայտվելու համար, մեղավոր անձանց շրջանակը պարզելու եւ մեղավոր շրջանակը բացահայտելու եւ քրեական պատասխանատվության ենթարկելու համար չկատարվեցին եւ չեն կատարվում անհրաժեշտ քայլերը։ Եվ տուժող կողմը պատասխանատու կերպով հայտարարում է, որ սույն կողմից իրավասու մարմինների կողմից հնարավոր ամեն բան արվեց, արվում է եւ համենայն դեպս աշխատանքի արդյունքն է ինձ այս ամեն ինչին բերել, ծածկադմփոց անելու, որպեսզի մեզ համար անհասկանալի պատճառներով սույն գործի բացահայտման ուղղությամբ ճշմարտությունը ուրեմն չբացահայտվի։ Հարգելի բարեկամներ, նույնիսկ խնդրում եմ, ես անցած տարի այս միտքը կրկին ընդգծել եմ, բայց հիմա էլ եմ ուզում ընդգծեմ, նույնիսկ եթե մենք առաջնորդվենք պաշտոնական վարկածի ուրեմն տրամաբանությամբ, անգամ այդ շրջանակներում չիրականացվեց այնպիսի անխոցելի քննություն, որը նույնիսկ իրենց առաջ քաշած վարկածը կդարձներ տրամաբանական։ Հետևաբար այս առումով, եւ եթե նույնիսկ իրենց առաջ քաշած վարկածի շրջանակներում մենք գործ ունենք զենքի, ռազմամթերքի, ռազմական տեխնիկայի կամ ռազմական այլ գույքի շրջապատի համար վտանգ ներկայացնող նյութերի, ուրեմն սարքերի հետ առնչվելու կանոնները խախտելու եւ պաշտոնական դիրքը չարաշելու կամ անփութության հետևանք առաջացնող իրողության հետ, սիրելի բարեկամներ, կրկնում եմ, եթե մենք նույնիսկ առաջնորդվենք այդ տրամաբանությամբ, ուրեմն իրենք իրենց գործունեությամբ ապացուցում են, իրենք իրենց առաջ քաշած վարկածով հիմնավորում են, որ պատկերավոր ասած բանակում տիրել է բարդակ վիճակ, անպատասխանատու վիճակ, եւ որի թիվ 1 մեղավորն ու պատասխանատուն, ինչպես անցած տարի եմ ասել, հիմա վերահաստատում եմ, Նիկոլ Փաշինյանն է։ Հետևաբար, սիրելի բարեկամներ, մեկ անգամ եւս մենք պնդում ենք, որ այս գործը բացահայտված չէ, ընթացող դատաքննության ընթացքը, զարգացումները, առնչատված մասով գործի քննությունը, ուրեմն չի գոհացնում տուժող կողմին, ինչպես նաև հասարակությանը, եւ ծնողները, ինչպես առաջի օրն ենք ասել, 1 տարի հետո ենք ասել, 2 տարի հետո ենք ասել, հիմա էլ ենք ասում, ընդհանրապես կտրականապես համաձայն չեն ուրեմն շրջանառության մեջ դրված մեղադրանքի հետ եւ անկեղծ ասած մենք մշտապես ընդգծել ենք հետեւյալը, որ եթե պետք է սլաքավարները պատասխան տան, իսկ իրական մեղավորները կապետաս